Տիկին Նախդալյան, խոսակցություններ կան, որ պարզապես շարքային պատգամավոր եք լինելու։ Մենք կենտրոնում ենք Տիկին Նախդալյանը հետո չասա։ Այ նա ես։ Ինչի՞ չեք պատասխանում հարցերին։ Ինչի՞ պատասխանում։ Հարց ենք տալիս, լսեք պատասխանեք։ Ձեզ ասացի այսօր հարցի օրը չի։ Բայց ինչի օրը։ Բայց այսօր է հարցի օրը, դու ճիշտ ես։ Տիկին Նախդալյանի դերեկ ունենալու ազգային ժողովում արդեն հստակեցված է քննարկումը ձեր հարցը։ Ինչ դերեկ ունենալու ազգային ժողովում։ Ազգային ժողովի դերերը երբ որ ասենք իմանալ, որը ով ինչ դեր ունենալու։ Դերերը բաշխված չեն հələ։ Դա շատ է անհանգստացնում իմ դերերին ճակատագիրը։ Երկար տարիներ որ ավելի շատ քանինց, չէ՞։ Բիզնես լեդի եք համարվում, դրա համար մտահոգում եմ։ Դուք ինչ համարում եք, այդպես էլ շարունակեք համարել։ Հասարակությունն էլ է այդպես համարում։ Ոչ, ճիշտ չի։ Իր այլ գլուխը։ Դեսպանի մասին հրապարակված է։ Դուք ինքն տեղի եկեք։ Ո՞վ է Վրաստանի դեսպանը։ Իսկ ինչ եք ուզում ժամանակից շուտ այդ մասին իմանալ։ Կա դրա ժամանակը։ Իսկ երբ է ժամանակը։ Երբ որ լինի այս ժողովի առաջին Դուք տեղի եք։ Շատ լավ տեղյակ եք, ձեր աչքին ջերմ է։ Աչքի չեր, աչքին ադրես։ Կողքից տեսա։ Ձեր իրերը տեղափոխակայի։ Ժորժ ջան, համբերություն գույություն ունի, երբ կգա այդ հարցի ժամանակը, կորոշվի, այդ որոշումը դուք կիմանաք։ Հնարքներ չեն եղել։ Այո, Ժորժ ջան, հիմա քննարկում ա եղել, չի եղել, լինելու ա, չի լինելու։ Պետական պաշտոնը դուք զբաղվեք, այո, պատկերացնում եք, ես եմ տեղյակ, որ պետական պաշտոնը զբաղվեք։ Տնօրինով եք ես։ Տեղեկատվության ժամանակը երբ որ կգա, այդ ժամանակին դուք կիմանաք։ Լավ, դուք ձեզ որտեղ եք պատկերացնում։ Հայք, այդտեղ չկա, որ դուք գաք եւ ասեք հարցերի ժամանակից շուտ։ Ժամանակից շուտ։ Տիկին Նախդալյան։ Ձեզ որ հանձնաժողով մեկ պատկերացնում։ Ուզում ենք հասկանալ կուլտուրայի եւ սպորտի։ Նորմալ է։ Ինչ չկանեն, տենց չկանեն, օրինակ դուք չեք ասել։ Վազել եք ամենաժողով։ Շատ լավ կվազեք, ես։ Բայց այդպեսի հանձնաժողով։ Հանձնաժողով ֆիզկուլտուրայի չկա, դեք։ Ստեղծենք, եթե տենց շատ ուզում եք, ինձ ինչ որ մի տեղ տեսած լինի, աշխատանքի տեղավորեք, իմ խնդիրները լուծեք, որպես շատ շնորհակալ եմ, դուք ստեղծեք։ Ձեր հեգնանքը բաբշե տեղին չի։ Այս ուրիշ է, Դժվարություններ շատ կան այսօր եւ մասնակիցների եւ ընդհանրապես մեր ժողովրդի կյանքում։ Բայց այդ դժվարությունները բավարարում են։